ձայն տվեց, սիրտս սկսեց խփել։ Էկրանին սպասված թիվն է նկարվել։ Վերջապես եկավ, վերջապես հասավ, բայց սպասի մի հատ, տեսար ոնց անցավ։ Աշխատավարձս յուր եկավ ու գնաց, ընդամենը 15 րոպե մնաց։ Մտավ քարտիս մեջ, մի հատ բարևեց ու տակ-տակ հացի պես արագ վերջացավ։ Առաջին 5 րոպեն բանկի վարկերը, հետո հոսանքն ու գազի հաշիվները։ Ինտերնետն ասաց՝ դե ինձ էլ հիշի, տան վարձն էլ եկավ, որ քունս չտանի։ Մի քիչ տաքսուն, մի քիչ պարտքերին, մի քիչ էլ էն անիմաստ ծախսերին։ Անցավ 10 րոպե, թիվը նվազեց, ուրախությունը դեմքիս միանգամից սառեց։ Մնաց 5 րոպե, տեսնես ինչ առնեմ, բուտերբրոդ սարքեմ, թե սուրճ խմեմ։ Հաշվեցի նորից մնացորդը, նայեցի հայելու մեջ, ինձ մի հատ լավ նայեցի։ Գրպանումս հիմա լռություն է տիրում, էլ ոչ մի բանկ ինձ նամակ չի գրում։ 15 րոպեում դարձա միլիոնատեր, իսկ հիմա մնացել է ընդամենը 500 դրամ, մի հատ մաստակ ու մի հատ էլ լավաշ։ Մինչև մյուս ամիս ապրենք կամաց, կամաց։